Որտեղ է արդար Սամվել Կարապետյանը։ Ինչ է նշանակում եկեղեցուն մեր հայ առաքելականին բան ասեցին, չէ՞ հա։ Ձեր ունեցած կաթողիկոս է նա։ Այդ Եզրասը, որ եկել էր, ես Զարմատով, Սամվել Կարապետյանը եւ Կարեն Կարապետյանը հրաշալի գիտեն, թե ինչպես Անի Տուֆի տնօրենին այդ Եզրասը խաբեց։ Կաթողիկոսը խաբեց։ Խաբելով եկեղեցի սարքեցին։ Այդ ում եք պաշտպանում, ուզում եմ հասկանալ։ Դնենք մի կողմ Նիկոլ Փաշինյանի դրսևորումները։ Գոնե հասկանալի է, որ ցանկություն կա, չգիտեմ, դուք ուզում եք քաղաքական գործընթացներին մասնակցեք, բայց այդ ում եք պաշտպանում։ Քոչարյան Ռոբերտին, բա դուք մեղքը չեք։ Չնայած ցավալիորեն որոշողը այնուամենայնիվ իրենք չեն։ Որոշողը Վլադիմիր Վլադիմիրովիչն է, այն ինչ չերեն, մեկը կա մեծ լրագրող չակերտների մեջ Սալավյով կոչված ավանակը։ Մի այնպես ոցաշունչ խոսում է, որ չիմացող լինես, լացդ կգա։ Ես սիրում եմ Հայաստանը, ես ճանաչում եմ հայերին։ Էս ինչ եղավ ձեզ, հայ ժողովուրդ, դուք հզոր բան եք, Սալավյովն է խոսում մեր մասին, մեր հետ։